Թեև Գավառ համայնքում այս տարվա ձմեռն այնքան էլ ձյունարատ չի, բայց մարզասերներին կրկին համախմբել է Գեղարքունյաց ձմեռ մարզամշակութային ամենամյա միջոցառումը։ Ձմեռային խաղերին փոխարինում են ազգային ավանդական մարզախաղերը և Սպորտլանդիան։ Նպատակը առողջ ապրելակերպի սերմանումն է, ձմեռային մարզաձևերի մասսականացումն է, ինչպես նաև դպրոցներում ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ուղղությամբ աշխատանքների աշխուժացումն է։ Գովում ենք ձմեռային խաղերով ենք զբաղվում, ավելի ենք զարգանում։ Պատանիներն իրենց ուժերն են չափում կշրաքարի բարձրացում, պարանի ձգում, հարված թիրախին մարզախաղերում, իրենց հավասարակշռությունն ու դիմացկունությունը ցուցադրում, ավանդական ակլորակրվում։ Չնայած մրցակցությանը, միջոցառումը հանրակրթական և մարզական դպրոցների միջև գործակցության ու բարեկամական կապերի հաստատման լավ առիթ է։ Համագործակցում ենք բոլոր դպրոցների հետ, դպրոցներում անցկացրել ենք Գեղարքունյաց ձմեռ 2024 թվականը։ Բնականաբար պատաններին կտա երանգ և այդ մրցությունն ավելի կողմնորոշվեն հետագայում ինչ մարզաձևով պարապեն և մասնակցեն տարբեր մրցումներին։ Գեղարքունյաց ձմեռ միջոցառումն անցկացվում է մարզի բոլոր համայնքներում, այն ուղեկցվում է ազգային երկու պարով և ամփոփվում պարգևատրումներով։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։